Ողջույն, եթերում Corner-ն է, այս անգամ Corner podcast ձևաչափով եւ մեր տարեվերջան զրուցակիցն է Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը։ Պարոն Մելիքյան, շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը եւ որպես Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ առաջին անգամ ենք իրար զրուցում այս ֆորմատով, ինչը որ կարծում շատ հետաքրքիր կստացվի։ Մեկ ամբողջական ընտրական փուլ անցկացրեցիք Հայաստանի հավաքականի ղեկին, ինչ ընդգծեցինք ձեզ համար, ինչ պլյուսներ տեսաք, ինչ մինուսներ եւ ընդհանուր ոնց կամփոփեք։ Ընդհանուր առմամբ այն նպատակով, որ ես եկել եմ այս ցիկլի ընթացքում, ես ստացա ինչ ուզում էի, տենալով եւ պլյուսները եւ մինուսները, եւ համոզված կարող եմ ասել, որ մեծ աշխատանք է տարվել այս կարճ ժամանակում, շատ հարցեր ենք լուծել ներքին կուխնյայում եւ ամենակարևոր ու առաջնահերթ իմ համար նպատակը ստանալ առողջ կոլեկտիվ, ստանալ այն լրջությունը, այն պատասխանատվությունը, որ ոնց ես եմ զգացել իմ խաղացած տարիներին հավաքականում, տենալ այդ տղեկի մոտ, այդ հավաքականի մոտ։ Այսօր ես տենում եմ դա ունենք, ստացել ենք եւ ուրիշ հարցեր, որը ներքին կուխնյայի հարցերը չեմ ուզենա բարձրաձայնեմ, բայց աշխատանք շատ տարվել է։ Այո, գոհ չեմ արդյունքներից, բնականաբար այնտեղ կա խնդիրներ, բայց մենք չէինք կարող, ես հասկանում եմ, որ գալով ես չէի կարող ստանալ այն արդյունքը, ինչի մասին եւ ես կուզեի եւ մեր երկրպագուն, որովհետեւ խնդիրները շատ էին, աշխատանք շատ է պետք տանել, որը որ մենք այդ process-ի մեջ ենք, բայց այս ընթացքում ես բացի արդյունքից շատ հարցերում շատ գոհ եմ։ Խոսեցիք հանդերձարանի մասին, մթնոլորտի մասին, այսինքն ոնց էր մթնոլորտը մինչև ձեր գալը, կարելի ասել, որ այնքան էլ լավ չէր ու ինչ փոխվեց, կարելի ասել այս ամիսների ընթացքում։ Չեմ կարող ասել, թույլ չեմ տա ասեմ, թե ոնց էր, չեմ բարձրաձայնի, բայց ես հստակ գիտեի ոնց էր, երբ մտա հանդերձարան եւ աշխատեցի, հասկացա, որ մի բան էլ ավելա խնդիրները եւ մեծ փոփոխություն կա։ Դա ես չեմ ասում, դա կարող են եւ հաստատել մնացած պրոֆեսիոնալ մարդիկ, ոչ միայն ֆուտբոլիստները, որոնք հանդերձարանում լինում են։ Վստահ եմ, որ մեծ փոփոխություն ա եղել։ Ձեր գալը ազգային հավաքական, ինչքան էլ որ շատերի կողմից սպասված էր, նույն երկրպագուների կողմից, բայց մյուս կողմից էլ անսպասելի էր, որտեվ այն իրավիճակը, որը կար ամիսների, տարիների կարելի ասել ընթացքում, չէր նպաստում դրան։ Շատ քչերը կմտածեին, ոնց եղավ իրականում այդ process-ը, ինչպես ստացվեց, որ այսօր նստած եք այստեղ որպես Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ։ Այդ process-ը երկար տևեց, այո, ես միշտ ցանկություն ունեցել եմ երկար process-ա չէ ուզենա դրա մասին խոսել, բայց փառք Աստծո եւ որ կարողացանք գտնենք այն կետը, որտեղ համաձայնության կգայինք, այդ ամեն ինչը իմ կարծիքով ուշ ստացվեց, բայց փառք Աստծո որ ստացվեց։ Ես հիմա այնտեղ եմ, որտեղ երազել եմ, այնտեղ եմ, որտեղ ուզում եմ, այնտեղ եմ, որտեղ ես սրտանց աշխատում եմ։ Երբ խաղում եք Հայաստանի հավաքականում, դեռևս որպես ֆուտբոլիստ, կարող եք պատկերացնել, որ մի օր կգլխավորեք հավաքականը։ Այո, միշտ իմ նպատակը եղել է, դրա համար ես Ուկրաինայում մեծ փորձ ձեռք բերելով որպես ֆուտբոլիստ եւ մեծ ուշադրություն դարձնել իմ ուսմանը, կրթվելուն մարզչական, մեծ ճանապարհ եմ անցել, երևի մինիմում 5 տարի ես սովորել եմ շատ լուրջ մարզչական ուկրաինական դպրոցում, որից հետո ինքս դասավանդել եմ Ուկրաինայում, կրթել եմ շատ մարզիչներ, որոնք հիմա եւ Պրեմիեր լիգայում Ուկրաինայում աշխատում են եւ որպես գլխավոր մարզիչ էլ եւ այդ ամեն ինչը ես այսօր ճիշտ է կարող եմ ասել, որ այո, այն արդյունքը չէր, որը մենք սպասում էինք, բայց միտեղ համոզված եմ, որ իմ այդ կրթությունը մարզչական, իմ նվիրվածությունը, աշխատասիրությունը եւ փորձը ամենակարևորը
ունեմ տալու հավաքականին լավ ապագա, որը ես դրանում վստահ եմ։ Դրա համար ես այստեղ եմ ու աշխատում եմ։ Զգացողությունները ինչքան տարբեր են։ Էլի ազգ ենք ներկայացնում, այսինքն այն ժամանակ որպես ֆուտբոլիստ, հիմա որպես մարզիչ, ազգային հավաքական, որոնք են այդ հիմնական տարբերությունները։ Հիմնական տարբերությունը ինձ թվում է տարիքն է։ Ես երբ խաղացել եմ, եղել եմ 22, 23, 26, 27 տարեկան։ Հիմա 46, 47 եմ լինում շուտով։ Ինչքան հասունանում ես, այնքան լրջությունն ես տենում, այնքան պատասխանատվությունն ես տենում, դե որոնք հիշում են ինձ խաղացած ժամանակ, կհիշում, որ ես այն ժամանակ եմ նվիրված եղել մեր հավաքականին, բայց չեմ կարողացել, այդքան հասուն չեմ եղել, պատասխանատվությունը այդքան զգամ, ինչքան ես զգում եմ հիմա։ Եվ որպես մարզիչ տարբերությունը շատ մեծ է։ Դու հիմա պատասխանատու ես ամեն ինչին, ինչ կախված է ազգային հավաքականի։ Այն ժամանակ դու պատասխանատու ես, ինչով կարող ես օգնել քո ֆունկցիաների մեջ։ Հիմա ընդհանուր քոնն է եւ դու ես ամեն ինչը պետք է տանես առաջ։ Այսինքն ավելացել է, կարելի ասել, պատասխանատվությունը, մնացած զգացմունքները զգացմունքային առումով նույնն է։ Այո, ես այն վախտել եմ զգացել որպես ոչ ֆուտբոլիստ, այլ հայրենասեր, հիմա էլ ավելի շատ զգում եմ հայրենասեր, քան մարզիչ։ Վերադառնալով ընտրական փուլին մի քիչ խոսենք դրա մասին, հաճախ եմ լսում վերջերս այն միտքը, որ դե հանած Պորտուգալիայի ոնց որ երկու խաղերը, հա, առաջի ու վերջին, վատ չէր, դրական բաներ տեսանք, հաղթանակ ունեցանք, պայքարեցինք եւ այլն։ Ընդհանուր առմամբ սենց է հարցս, ինչի ենք մենք ուզում հանենք Պորտուգալիայի խաղերը, հիմա կբացատրեմ ինչ եմ ուզում ասեմ, եթե մենք կարող ենք հաղթել Իռլանդիային, բայց Իռլանդիան կարող է հաղթել Պորտուգալիային, իսկ մենք մոտ չէինք, երկու խաղով տեսանք, որ խաղամակարդակով մոտ չենք։ Ինչով եք պայմանավորում դա։ Արեք, չեմ կարող երկու խոսքով, արեք ես բացատրեմ, ես վերլուծել եմ, բայց ոչ առայժմ մանուկներով, բայց ընդհանուր առմամբ ես հասկացա այս ցիկլի հարցերի պատասխանը 25 թվի սկիզբ եւ վերջ նայելով խաղացողներին 6-7 հոգի ֆուտբոլիստ առաջուց եւ վերջուց էլ չկան 6-7 հոգի վերջի երկու խաղում դա մի տարվա մեջ մեծ թիվ է տարվա մեջ 6-7 հոգի որոնք որ պլյուս հաշված իվուն որը որ ինքն էլ չկա լուրջ տրավմա է մի 7 հոգի կային ասեմ սերնդափոխություն, թե փոփոխություն, իմ բախտը մի քիչ չբերեց այն լավ ֆուտբոլիստները անունը շատ չտամ Լուկաս եւ արդեն տարիքները արդեն մեծացել էին իմ գալով, արդեն դժվարանում էին խաղալը այդ փոփոխությունների մեջ этаպում ես ընկա հիմա հավաքականում, բայց էլի գոհեմ անփորձ թիմ ֆուտբոլիստներ ունենք անփորձ, որոնք ցույց տվեցին Հունգարիա եւ Իռլանդիայում, որ եւ փորձ ձեռք բերին, այո, հարցունքները այն չէին, բայց այս փորձը շատ կօգնի հետագայում մեզ, դրանում ես շատ ուրախ եմ։ Ես գոհ եմ եղել 4 խաղից, հա, իսկ Պորտուգալիայի երկու խաղը ես ուղղակի որպես հայ, որպես հայրենասեր, որպես նվիրված հայկական ֆուտբոլին, այո, ես համաչել եմ այդ երկու խաղին, առավել եւս վերջի խաղին։ Չեմ ուսահատվել, ամենակարևորը ես գիտեմ ուր եմ գնում իմ թիմի հետ, ես շատ լավ գիտեմ այդ ուղղությունը, ճանապարհը, ինչ ենք մենք բռնել եւ ինչ ենք ուզում։ Այո, միտեղ կարող եմ ասել այդ 9-1-ը մեզ շատ կօգնի հետագա մեր վերլուծության մեջ, աշխատանքի մեջ, սխալների ուղումների մեջ, փորձի մեջ շատ կողի, դրանում ես վստահ եմ։ Նման խաղերել են պետք, որտեղ քո թիմը պետք է ունենի knockdown եւ knockout։ Այդ դա խոսում եմ որպես գլխավոր մարզիչ, որպես պրոֆեսիոնալ։ Որպես հայրենասեր իմ համար այո, ցավ էր, ես ամաչում եմ, դրա համար ներողություն եմ խնդրել ու պատճառներ կային ինչի համար վերլուծել եմ, ասեմ, որ փորձ չունեին շատ ֆուտբոլիստներ նման
գիգանտ թիմի դեմ, որը շատ եվրոպական թմեր այսօր չեն կարող իրենց հետ մրցել, մենք ոնց որ պատտանք ընկավ իմ թիմը, մենք բոլորս ու այն գոլերը, որ մենք բաց թողեցինք, առաջի 4 գոլը, որը ես եւ իմ ասուլիսի ժամանակ եմ ասել, որ անհատական սխալների հաշվին, այնտեղ 4-5 ֆուտբոլիստ, որոնք անհատական սխալվեցին, այդ սխալից հետո, որովհետեւ բոլորը մեր տղաները նվիրված են, ամեն այդ կոպիտ սխալից հետո իրանք ընկնում են ստրեսի մեջ եւ կորցնում են իրենց վստահությունը խաղի մեջ։ Ու ավտոմատ եթե մի քանի հոգի արեցին այդ անհատական սխալները, իրանք երբ որ կորցնում են վստահությունը, ընդհանուր խաղը չի ձևավորվում։ Դու չես կարողանում ֆուտբոլիստը խաղալ այն ինչին ինքը պատրաստ էր, որովհետեւ արդեն նոկդաունի մեջ էր։ Եվ այդպես չկարողացան այդ բլոկը, միասնությունը, այդ անվստահությունը ու սկսվեց խնդիրներ։ Օրգանիզացիան կորցրեցին եւ այլն եւ այլն։ Բայց ամենամեծ մեղավորը իհարկե ես եմ, ինչքան էլ անհատական սխալներ լինեն, ուրեմն ես եմ մեղավոր։ Երևի հոգեբանորեն ճիշտ չպատրաստեցի, երևի ընդմիշանը ճիշտ աշխատանք չտանք։ Երևի փոխարինողների մեջ ճիշտ աշխատանք։ Ես տենում եմ, որ ամենամեծ մեղավորը ես եմ, ես վերցնում եմ իմ վրա այդ պատասխանատվությունը, ինչքան էլ ֆուտբոլիստը անհատական սխալ է արել, դրա մեղավորը ես եմ, ուրեմն ես չեմ կարողացել ճիշտ պատրաստեմ թիմին։ Բայց ընդունում եմ դա, ընդունում եմ, ելի եմ ասում ամաչել եմ, բայց այդ նեգատիվը, այդ փորձը ես անպայման հետագայում կօգտագործեմ, որ այդ ամեն ինչը գա դեպի այն, ինչ մենք ուզում ենք ստանանք։ Իրականում, այո, որ խնդիրներ կային եւ բազմաթիվ գործոններ կային, որ դա տեղի ունեցավ, միանշանակ այդ առումով վերլուծությունը հետաքրքիր էր։ Իմ հարցը, բայց մի փոքր նաեւ այլ անկյուն ունի, թե ինչով կբացատրեք, ինչ գործոններով հաստատ դուք վերլուծել եք դա նաեւ, որ միջին թիմերի հետ մենք կարող ենք նաեւ հաղթել, այսինքն պայքարել հաղթանակի համար, թե կստացվի, չի ստացվի, չէ, դա այլ հարց է արդեն։ Բայց տոպ թիմերի հետ ես կարող եմ ուրիշ օրինակ բերել, այս ցիկլը չէ, օրինակ Գերմանիայի հետ էինք ընկել, մենք Ռումինիային հաղթեցինք, Ռումինիան հաղթեց Գերմանիային, բայց Գերմանիայի հետ մենք 2 խաղում էլ շանս չունենք։ Ես հասկացա, ես ասեմ, որ այն էր, ինչը ես ասուլիսին ասեցի խաղից հետո, ինչ որ ես մի անգամից տեսա, ես ասուլիսին ասեցի, հոգեբանական խնդրեմ կար, փորձ գրանտ թիմերի հետ խաղալու, աստղերի դեմ խաղալու, Բարթույթ ինչ որ հոգեբանական չափազանց հարգանք։ Հա, հոգեբանական ես ինքս խաղացել եմ Իսպանիայի հավաքականի հետ, Հոլանդիայի հավաքականի հետ, որտեղ Իսպանիայում եղել են 6 Եվրոպայի չեմպիոններ դաշտում։ Ես դա հասկանում եմ ինչա, ես այն ժամանակ 22 տարեկան էի, երբ որ խաղացի։ Ես այդ ամեն ինչը անցել եմ։ Ուղղակի ես ուրիշ ձև եմ մոտիկացել այդ աստղերի դեմ խաղալուն, փորձում էի տղաներին ասեի, որ պետք է sense տրամադրվել, բայց ամեն ֆուտբոլիստ իր փորձն է հավաքում։ Իսկ իրենք Ինչքան էլ ասես կողքից, այսինքն ինչ ոնց ընկալում է դժվար է փոխել մի անգամից փոխել։ Ես գիտեի ինչա սպասվելու։ Ես աշխատում էի շատ խոսալ, աշխատում էի հոգեբանորեն աշխատանք տանեին, բայց ասում եմ, կարողա չգտա այդ բառերը կամ չկարողացա ինձ ամենաառաջինն է մեղադրում։ Հասկանալի, օրինակ նույն 2007-ին էլի Պորտուգալիա, ճիշտ է, Պորտուգալիան հիմա շատ ավելի ուժեղ է, կարող ենք ասել, բայց այն վաղտել աստղային թիմեր, նույն Ռոնալդուն խաղում էր եւ այլ աստղեր կային եւ 1-1։ Ես այդ խաղը խաղացել եմ։ Այո, հիշում եմ, դրա համար եմ ասում, այսինքն խաղացել եք, այլա ոնց եք տրամադրվել, էլի տոպ թիմ, չէ՞, այդ ժամանակվա չափանիշները։ Չեմ ուզում ասեմ, այդ տղաները շատ լավն են, իրոք նվիրված են, ես այնքան գոհ եմ, այնքան շնորհակալ եմ, որ նման կոլեկտիվ ունեմ, նվիրված տղեկ ունեմ, բայց կա ինչ-որ մենտալիտետ է փոխվել, ինչ-որ պակալենիա է փոխվել։ Մեր ժամանակ ուրիշ ձև էր մի քիչ այդ ամեն ինչը, մենք ուրիշ, չգիտեմ, հայաթից, փողոցից գալիս էինք, մտնում էինք, կոլեկտիվն էլ էր ուրիշ էր, ուրիշ ձևի բան կար, էլի։ Հիմա ես այդ ուզում եմ մի ձև ստանամ, բայց
поколение փոխվի։ Այսինքն կռվող տեսակ էիք ավելի sense ինչ որ ուրիշ ձև էինք, էլի իմ համար չի եղել, ես ինձ ճանաչողները շատ լավ գիտեն, իմ համար ավտոդիցե այդ աստղ, լեգենդ, ես այդ ձև բաներ չեմ զգացել դաշտում, մրցակիցը եւ վերջ։ Իսկ այստեղ մի քիչ ուրիշ է, ես արդեն հայտնվել են այս Instagram-ները, ես սելֆիները, չգիտեմ, այդ վախտերով մի հատ մեկ էինք նայում, մեզ կտենայինք այնտեղ թե չենք տենա, դրանից էինք ուրախանում։ Հիմա մի քիչ այդ ամեն ինչ ուրիշ է։ Շատ գործոնները ազդում, այսինքն այդ ամեն ինչի վրա։ Հոգեբանությունը էլի ասենք ես։ Որ դժվար հարց է իրական, որտեվ այդ հարցը ես պարոն Մելիքյան քննարկել եմ տարբեր մարդկանց, այդ ֆուտբոլային նույն ֆուտբոլիստների հետ եմ, ինչու՞մն է պատճառը ու իրոք երևի թե բոլորը հոգեբանությունն են նշում։ Կա մի հատ ռուսերեն լավ խոսք է ձերսկի էլի, այսինքն այն ատամները պիտի երևային աշկերի են վարվել աշկերը պիտի տենաս իրայցած մարմնից երևում այդ ես պիտի տենամ ուզում եմ ստանամ որովհետև մենք չենք կարող ունենալ մեր ազգային հավաքականում աստղեր, շատ աստղեր, որ որակ, որ մենք ինչի հաշվին կարող ենք ելնել Եվրոպա մենք կարող ենք նվիրվածության հաշվին այդ խարակտերի հաշվին միասնության հաշվին, պայքարի հաշվին, ընդհանուր թիմային աշխատանքի հաշվին, գործումներ կա, ինչի հաշվին մենք շանս ունենք Եվրոպայում ինչ-որ մի արդյունք ունենալու։ Որակ, եթե ուզում ենք որակի հաշվին, ոնց որ Պորտուգալացի կամ մյուս թիմերը, դա արդեն պիտի սկսենք ներքևից պատանեական հավաքականներից պետք է սկսենք ակադեմիաներից էդի ես չգիտեմ այդքան կապրեմ թե ինձ այդքան կպահեն ես չեմ կարող հույսս դնել դրան հասնել երբ կգա այդ որակը ու ես որակի հաշվին կարողանամ ֆուտբոլ խաղ ստանամ ու արդյունք ստանամ ինձանից պահանջում են այսօր այո մանավանդ ազգային հավաքականում արդյունք դրա համար ես ինչի հաշվին պետք է անեմ այդ միասնության, կոլեկտիվի, բնավորության։ Այդ հարցը հենց ունե իրականում, որտեվ եթե նայում ենք, եթե սենց մի հատ վերլուծենք սառը գլխով, թղթի վրա ամեն խաղից առաջ կազմով գերազանցում է մրցակիցը մեզ։ Գրեթե բոլոր խաղերում, եթե բացառություններ չէ, կան որոշ, եթե լատվիացիները շատ ֆուտբոլիստներ խաղում են անգլիական չեմպիոնատում։ Այսինքն մենք միշտ ստացվում է, որ մենք միշտ պետք է գլխից վերցածկենք ամեն խաղում։ Ուրիշ փաստ բաների հաշվին բայց մենք չենք կարա մեկը ես կարող եմ ինչ որ վերլուծեմ մի մրցակցին ինչ որ մի խաղ կարեմ ոնց որ Իռլանդիան կամ ինչ որ հետագայում 1 2 3 բայց ես չեմ կարող եթե ներքևից ամեն ինչը ամուր չի ֆունդամենտային չի աշխատանքը գնում սիստեմի չի որտեղ մենք իրոք բոլորս գիտենք խնդրեմ կա մենք չենք ստանա ստաբիլություն մենք չենք ունենա այդ թիմը, որ պատրաստ է ամեն տարի հարց լուծելու։ Որտեղ 1-2 խաղով միշտ եթե այդ ենք ունեցել, չէ, արկայծում 1-2 հաղթանակ, բայց հետո արդեն դե ասում են ինչի մի հատ կրին հա մի 3 հատ կկրվեն։ Այո։ Եթե մենք ուզում ենք ստաբիլ ազգային հավաքական ունենանք, մենք պետքա բոլոր տարիքայի հավաքականներում մենք ունենանք ինչ-որ մի արդյունք, ինչ-որ մի պրոգրես, ինչ-որ որ այդ պիրամիդան ճիշտ աշխատի գա ազգային հավաքական։ Բայց այդ խնդրումը մենք բոլորս գիտենք կան։ Այդ խնդիրները ես չեմ ուզում բարթեմ։ Մենք ենք այդ խնդիրների մեջ, մենք ենք աշխատում։ Ես էլ 5 տարի այստեղ եմ աշխատել։ Հայաստանի առաջնությունում, հայ ֆուտբոլիստների հետ։ Ես ինքս չեմ կարողացել այդ ձև պատրաստ եմ ֆուտբոլիստներ։ Կարողացել եմ 1 2 3 Բայց ընդհանուր բոլորիս հարցն է, բոլորիս խնդիրը։ Կներեք, ակումբում էլ է, որտեվ նպատակ դրված, որ այդտեղ էլ չէ, ժամանակ դու անդադ չունես, որ կարողանաս այդ process-ին միշտ ուշադրություն դարձնել երիտասարդներին խաղացնել։ Հա, ակումբն ունի իր նպատակները, որ ես օրինակ Փյունիկում իմ արժեք դրած էր արդյունք։ Ինչի մասին պետք է մտածեի, իմ առաջը դրանքի մասին մտածեի։ Ակադեմիա ինքը շատ բարդ, ինքը շատ դրա մասին պետք է բոլորս մտածենք, որ հետո ունենանք այդ ստաբիլ հավաքականը։ Առայժմ չկա, մոտակայում չեմ կարող տենալ։ Դրա համար մտածում եմ, այո, ես եմ այսօր գլխավոր մարդի, չէ, եւ չեմ ուզում պատճառներ մանգալ եւ խոսել այդ բաների մասին։ Այսօր արդյունք են ուզում, այո, ես պետքա ապահովեմ
ինչի հաշվին պետք է մտածեմ եւ աշխատեմ։ Թե չէ ես որ պիտի գայի նստեի այստեղ ու ասեի չունենք, չկա, բախեմ ես եկել։ Ուրեմն կա առաջադրանք պիտի ամեն գնով գտնեմ ինչի հաշվին ես պետք է այսօր մտածեմ արդյունքի մասին։ Մտածելով թե այսօր, թե վաղը, այսինքն ինչ կարող ենք ունենալ վաղը, բազմաթիվ երիտասարդ խաղացողներ եք ներգրավել, ու ինչքան որ հնարավոր էր այդ պահին, հա, նույն Փիլոյանը բացահայտում էր, կարող ենք ասել, որ սկսեց մեկնարկային կազմ խաղալ։ Նալբանդյանը եկավ, Աղասարյանը, այսինքն մի քանի երիտասարդներ մոտեցան մեկնարկային կազմ։ Այս սերանդափոխության մասին եմ խոսում։ Որը որ, այո, կարևոր գործընթաց։ Պետքա փոփոխություն արվի, պետքա աշխատանք դիտել։ Բայց ես պատրաստ եմ, ես չեմ վախենում պատասխանատվությունից եւ ես գիտեմ, որ աշխատանքը տանենք, իսկ արդյունքները տա Աստված։ Ստեղ կա լավ տենդենց ու մի քիչ էլ այն ինչ տեսել ենք տարիներ շարունակ վատ տենդենց, այսինքն լավը նա է, որ ներգրավում են այդ երիտասարդները, որոշները նույնիսկ մեկնարկային կազմ են հասնում, բայց վատը այն է, որ քչերն են ամրապնդվում, այսինքն 1, 2, 3 խաղ, լավ խաղ միգուցե նույնիսկ ու կորում են, անհետանում են ուղղակի քարտեզից։ Ինչի հետ եք դա կապում, ինչի չեն շարունակում այդ կաշը։ Ես մի քիչ նայում եմ մենտալիտետի հետ, ֆուտբոլիստներ կան, հայ ֆուտբոլիստներ, շուտ են հուսահատվում, շուտ են թևաթափ լինում, սկսում են պատճառներ ման գալ, սկսում են ուրիշ տեղեր գտնել պրոբլեմներ։ Ես դուրս աշխատել եմ, ես գիտեմ, այնտեղ ուրիշ ձև եմ մտածում, այդ հայ ֆուտբոլիստներն ուրիշ ձև։ Դա ամեն ինչ կարողանում եմ, ես իմ խորհուրդներով, իմ փորձով ասեմ, որ ճիշտ ուղղության վրա լինեն ու ճիշտ մտածեմ ու կարողանան դառնալ ֆուտբոլիստ։ Երկրորդ հարցը էդ էլ է նորմալ, որովհետև ազգային հավաքականն է, ինքը կարող է ֆուտբոլ խաղալ ակումբում, երիտասարդական հավաքականում եւ այլն, բայց ազգային հավաքականի պլանկեն այնքան բարձր է, որ ոչ բոլորն են դիմանում։ Եթե Եվրոպայում նայենք թեկուզ Պորտուգալիայի հավաքական, մինչև հասնեն ազգային հավաքական, այնտեղ էլ են կորում ֆուտբոլիստներ։ Դա այն պլանկ է։ Ուրիշ բան կա, կարծում եմ, պարոն Մելիքյան, ունեք Պորտուգալիայում նշեցիք, չէ՞, ինչքան պետքա ֆուտբոլիստը տարիներ այտենց անցնի բոլոր համակարգերով, որ հասնի ազգային հավաքական, այսինքն երևի թե կարանք ասենք այդտեղ պատահական չեն հայտնվում։ Այստեղ քանի որ քանակը քիչ է ֆուտբոլիստների, հաճախ ինչ որ խոստումնալից երիտասարդ գալիս է, փորձում է։ Նույնն է, պրոստը այնտեղ ավելի աբյոմը մեծ է, ավելի հայտնում են ասենց ասենք։ Իսկ ստեղ ավելի քիչ է, բայց շուտ հայտնում, շուտ կորում են։ Նույնը կանն է ստանում։ Գալիս են ինչ-որ մի հատ լուրջ պլանկայի ու չեն դիմանում։ Չեն դիմանում, մրցակցությանը չեն դիմանում։ Ես ինչքան այս 5 տարվա մեջ տեսել եմ հայ ֆուտբոլիստներ, որոնք մրցակցությանը չեն դիմացել։ Հուսահատվել են, թղթես տվեք գնամ, ես չեմ ուզում ստե մնամ։ Հարցնեմ ես պատճառը ինչն է, չի կարում կոնկրետ ասել։ Դու հասկանում ես, որ հուսահատվել է, վախենում է մրցակցությունից։ Ես գնամ ուրիշ տեղ, որ ես խաղա ժամանակ ստանամ։ Դու հիմա մրցակցության մեջ ես, կրի ստացի։ Հաղթիր այստեղ, հա։ Այո, կրի ստացի մրցակցությունը, եթե պիտի գնաս ավելի թույլ թիմ խաղալով, ինչ-որ մտածում ես, որ կարող է քո աճ ավելի լավ լինի, ոչ, ես միշտ ասել եմ, ուժեղ թմում ավելի լավ է 20 րոպե խաղաս, 10 րոպե, կես ժամ, կան թույլ թիմում 90 րոպե։ Ինչի համար, որովհետև այդ ուժեղ թմում դու մենակ չես խաղում, դու եւ պարապում ես ուժեղ տղեկի հետ ամեն օր։ Դա էլ է փորձ, դա էլ է արագ է սկսում մտածել։ Աբա ոնց այդ ամեն ինչը, ում կարողացել եմ հասցնեմ խորհուրդ տամ, փրկել եմ ինչ-որ, ով չի հասկացել, հետո ժամանակը ցույց է տվել, որ շատ ֆուտբոլիստներ հետո ասում են դուք ճիշտ եք ասում, դե ով ընդունում է, հասկանում է, չես կարա շատ համոզես ինքը իր կյանքը։ Մենք ռեսուրս ունենք, թեկուս եթե նայենք, հետևում եք վստահաբար բոլոր խաղեր, ինչքան որ ստացվում է առաջնության, դրսից միգուցե ունենք ինչ որ օրինակ մարդիկ կան, որոնք ձեր դիտակետում են, որ միգուցե կարող են ուժեղացնել։ Երկու անոն զուտ ասեմ դրսից։ Ում մասին խոսացվում է ավելի շատ, դա մեկը Իրակլի Եղոյանն է, որը Հոլանդիայում է խաղում, նաև Վրաստանի հետ գիտենք երիտասարդականից, եւ մյուսը Կովալենկոն Սոչիից։ Հենակետային, որը քիչ է խաղում շատ հիմա։ Դե ազգանը տվի, որը դու ուզում ես տայր, հա, որ հանրությունը լսեց, հա։ Չէ, խոսում է շատ, որ այդ ֆուտբոլիստները նայեք։
Առաջինը ասեմ ռեսուրս չունենք։ Ռեսուրսը դա ինչ է, դա քանակությունի հաշվին ռեսուրսը ստանում։ Մենք հիմա խոսում ենք անհատական դուք ազգան տվեք 2։ Ես կարող եմ 1-ին ավելացնել։ Կամ 3, 4, 5 դիտարկում ենք, հետևում ենք, դա ռեսուրս չի։ Դա ռեսուրս չի։ Մենք մեծ խնդրեմ ունենք ռեսուրս ստանալու համար։ Մեկ չէ, մի քանիս, որոնցից մեկը, ինչի մասին մենք խոսեցինք, որ ակումբների, ակադեմիաների եւ այլն։ Երկրորդը դա բանակի հարցն է։ Բանակի հարցը շատ մեծ խնդրեմ է եւ դա մեզ կբերի մի քանի 2-3 տարի հետո մեծ կանգնասի մեծ խնդրեմի առջև, որովհետեւ այնպիսի պաշտպանության նախարարության պահանջով այնպիսի տուպիկի մեջ են ինձ եւ հայկական ֆուտբոլին դրել, շնորհակալություն իրենց, որ ունենք ԲԿՄ, բայց ԲԿՄ-ն չի տկարա տա մեզ ռեսուրս։ Ես չեմ կարող 10-11 ֆուտբոլիստներ ռեսուրս, եթե մենք խոսում ենք 40 ֆուտբոլիստ, 50 ֆուտբոլիստ։ Դա ամենամինիմալն է, որ ունենաս, հաշվես դու ռեսուրս ունես։ Ստեղ Հայաստանում հետ։ Հայաստանում, մենք շատ ենք դրսից ակնկալում։ Փյունիկում ունենք 2000 քանի ունեին 2000 քանի ֆուտբոլիստ։ Նոայում կա, Ավան ակադեմիայում կա, Արարատ Արմենյան, Ուրարտուն, հազարավոր։ Ես խոսում եմ գոնե կան մի 50 լինեն։ Դուք ասում եք 2-3, ասում եմ գոնե այդ հազարավոր երեխեքից կան հասնեն գոնե այդ 50-ը։ Իսկ ԲԿՄ ինձ ինչ են մեր դեմ, իմ արժև դրած։ Դու ընտրի քո հայտացուցակի մեջ անդամ հավաքականի մենք օգնենք բանակի հարց, բայց ես չեմ կարող այդ 30 հոգուն մտցնեմ, ես կարամ 5-6-ին Հենրիկ Ավագյանը դալպասապահը, երբ կանգնեմ մեր դալպասին արդեն մեզ կարողանում օգնի այս տարվանից, քանի տարեկան է, 28-29, եթե չեմ սխալվում, 29 տարեկան, օքեյ, բայց ինքը պատկերացնում է 29-ում նոր ինքը պետք եղավ մեր հավաքականին, բայց եթե ես հիմա 10-19 տարեկանին չեմ կարող կամ 20 տարեկանին չեմ կարող, բայց այդ երեխեն կարա մեծանա աճի 23-ում, 24-ում, 25-ում, ես տենամ, ասեմ, չէ, արդեն պատրաստ է մեզ օգնելու։ Դե բանակի հարց չլուծվեց, ես ոնց եմ 25 տարեկանում ինքը չի լինելու։ Իսկ կարող է ասում են կոպիտ ասած, հա, 18-ում, 17-ում պետք է արդեն հասկանալ, բայց կարող է ուշ է զարգանում այդ ֆուտբոլիստը ու կորցնում են կա։ Դրա համար եմ խոսում, բայց կան ֆուտբոլիստներ, որ այո, այսօր ինքը հավաքականին չի կարող օգնել, բայց մենք տենում ենք որպես մասնագետներ պոտենցիալ եւ պետք է հնարավորություն տանք, դրա համար եմ ասում, ոչ այո, ես որպես մարզիչ ինձանից շատ բան կախված է, բայց պետության, պետական աջակցությունից, պաշտպանության նախարարությունից, եթե աջակցություն չլինի, չմտնեն մեր դրության մեջ, հայկական ֆուտբոլին չենք կարող ունենանք այդ ռեսուրսը, այդ ստաբիլ հավաքականը, այդ ֆուտբոլը։ Ես հասկանում եմ, որ առաջը քննադատելը ու դա ճիշտ է, ազգային հավաքականի գլխավոր մարզիչի, երբ որ կա նման հաշիվներ, կա չկա արդյունք եւ այլն, ես ամեն ինչ հասկանում եմ, բայց քննադատելը շատ հեշտ բան է եւ ուղղել մի կողմ ու ասել դա հեշտ է, բայց աջակցել օգնելը դա դժվար բան է, որ պետք է անեն, պետք է աշխատի պետություններ, որ ֆուտբոլ ունենանք, մենք հարևան երկրներից ենք խոսում Վրաստան, ամբողջ պետություն, ամեն ինչով, եւ ֆինանսական եւ ամեն ինչով աջակցում։ Մենք այսօր մի հատ ֆուտբոլիստ կա, որ ուզում ենք չգնա բանակ, որովհետեւ վաղվա օրը մենք իրար տենում ենք պոտենցիալը, դա մեծ խնդրեմ է, մեծ հարց է, որը որ չգիտեմ, կարող ենք լուծենք այդ մեկ ֆուտբոլիստի, թե չեն կարող։ Տալիս է մեզ հնարավորություն, թե չեն տալիս։ Հետո գալիս են մարզադաշտ ու սկսում են քննադատել, որ ֆուտբոլ չունենք, խաղացող չունենք։ Դա տենց կա, չէ՞, հենց բոլորը սպասում են, որ հաջողության հասնես, շնորհավոր են, բայց օգնելու ժամանակ քչերն են կողքը։ Հա, բայց հաջողություն ունենալու ժամանակ պետք է օգնես, որ հասնես հաջողության, ոչ թե հաջողություն լինի։ Սպասում են, բոլորը սպասում են, երբ կունենան, ասեն շնորհավոր։ Ըստ ձեզ, դա ամենամեծ խնդիրն է հայկական ֆուտբոլի, հենց բանակի հարցը։
Ու պետական աջակցության, որ բացակայության, այսպես ասենք, ոչ պատշաճ։ Եվ դա եւ պետության աջակցությունը շատ չնչին է եւ բանակի հարցն է շատ չնչին եւ ակումբների այդ մանկապատանեկան դպրոցները, ակադեմիաները, որոնք ավելի լուրջ պետքա աշխատանք տանեն, ավելի լուրջ։ Ես ներսից գիտեմ, ես Փյունիկում եղել եմ։ Ավելի լուրջ, որ կարողանանք այդ պրոդուկտը ստանանք, որովհետեւ ֆուտբոլային երկիր ենք, գենետիկան մեր ֆուտբոլային է, սպորտային է, բայց աշխատանքը շատ թերություններ կա։ Ես այսօր չունեմ այն հնարավորությունը, որ կարողանամ իմ հավաքականում ունենամ այդ ռեսուրսը եւ ինչ որ միտեղ չնեղվեմ եւ կարողանամ տենամ խնդրեմ եւ այդ հարցը լուծեմ եւ ուժեղացնեմ պոզիցիաներ։ Շատ դժվար հարց է։ Իրականում դա էլ է շատ կարևոր, երբ որ չկան համապատասխան ֆուտբոլիստներ, դժվար է նաեւ որոշումներ կայացնելը, որովհետեւ եթե մի բան այն չէ, նույնիսկ չկա փոխարինող։ Ես մի բանից եմ շատ գոհ հավաքականում, շատ գոհ եմ, որ իրոք լավ նվիրված տղեկ կան, պրոֆեսիոնալ տղեկ կան, որոնք մտածում են մեր հավաքականի մասին, մեր հայկական ֆուտբոլի մասին, բոլորը։ Եթե ես տենամ մեկը չլինի, ես կմաքրեմ։ Բոլորը։ Ես տենում եմ իրենք ոնց են մտածում։ Բայց իրենք մեղավոր չեն, որ ժամանակին իրենց վրա չի դրվի այդ բազաները, որ ես օրինակ պարապմունքներ կա, ես դրա ժամանակը չունեմ, բայց մեր տղաները գիտեն ինչի մասին եմ ասում, այն բաների վրա եմ ուշադրություն դարձնում, որ ես իրավունք չունեմ, պատրաստ եմ իրեն այդ ուղղությունները իրանք պետք է այդ իմանան ու գան իմ մոտ պատրաստված, բայց չէ։ Բաներ կա, որ նոր ենք սովորացնում, բաներ կա նոր ենք ցույց տալի, որոնք իրանք չեն իմացել։ Հասուն տարիքում։ Նվիրված են, կռվող տղեկ են, բնավորությունով, պրոֆեսիոնալ, ամեն ինչ ուզում են, բայց հասուն տարիքում այնց էլեմենտներ է սովորացնում, որ չգիտեն։ Ու այդտեղ դժվարություններ ա լինում։ Խոսենք Հենրիխի մասին, Մխիթարյան, հարցազրույցներից մեկում նշեցիք, որ կփորձեք խոսել, միգուցե, եթե տեսնեք ստացվի, նույնիսկ հետ կա հավաքական։ Արդյոք խոսացել եք Մխիթարյանի հետ։ Ես ասեմ, որ այո, շատ ճիշտ շեշտադրում կատարեցիք, որովհետև շատերը ուրիշ ձև են հասկացել։ Ես թույլ չեմ կարա տամ ասեմ, որ ես իրեն կբերեմ կամ ինքը հասուն տղա է, պրոֆեսիոնալ, ինքը շատ լավ գիտի իր ճանապարհը։ Ես ուղղակի հարցրել եմ, հնարավոր է ես որպես հայ մարդ գլխավոր մարզիչ, իմ ցանկությունն է եղել փորձեմ, խոսեմ, կարող է շանս լինի։ Բայց հիմա կարող եմ ասել, որ դա շատ բարդ հարց է, շատ դժվար հարց է եւ այո, իր հետ եմ խոսացել, ու հələ կհանդիպենք, խոսենք, բայց բաներ կա, որ ինքը հստակ գիտի ինչա ուզում։ Երբ որ կայացած մարդ է, ֆուտբոլիստ է, հստակ գիտի ինչա ուզում, շատ դժվար է շեղել կամ ինչ-որ փորձել։ Մի քանի զրույցներից հասկացա, որ դա շատ դժվար է, ինքը նույնիսկ իր գիրքում գրել է, որ արդեն վերջ է տվել ազգային հավաքականին, դա համար ինձ թվում է դա իմ ցանկությունն է եղել, իմ ամբիցիան է եղել, ես շատ կուզենայի ոնց որ բոլորս կուզենայինք, բոլորս, այո։ Բայց մի բան է մեծ ցանկությունը, մի բան է, որ ինքը հստակ գիտի ինչա ուզում։ Այսինքն շանսը չնչին է այս բանը, եթե ճիշտ թվում է, ինքը շանս չեմ տենում։ Հասկանալի է։ Տիգրան Բարսեղյանի հետ մասին խոսենք, վերադարձավ հավաքական, կարելի ասել ձեր օրոք, ավագի դեպ կապ ստացավ, նաև լավ խաղեր անցկացրեց, կարող ենք ասել, ընդհուպ միջև այդ Իռլանդիայի դրվագը, որը եղավ կարմիր քարտ, դրանից հետո պարտվեցինք, կարող ենք գուշակել ինչ կլիներ եթե, չնայած ֆուտբոլը եթեներ գիտենք չի սիրում։ Ինչպես կմեկնաբանեք ընդհանուր իրավիճակը, ինչ խոսակցություն է եղել խաղից հետո Անդերսարանում եւ ներկայումս ինչ սիտուացիա։ Ուզենայի խոսել մեր ներքին կուխնյայից, դա մերն է, մենակ կարող եմ ասել, որ ինքը նվիրված խաղացել է, իմ օրոք էլ, մինչև ինձ էլ ինքը, այո, բարդ բնավորություն ունեցող տղա է, դժվար է հետը աշխատելը, բայց ես կարողացա
ես կարողացա գտնեմ այն, որ մենք կարող ենք իրար հասկանալ ու հասկանում ենք։ Մինչև վերջել։ Կարմիր քարտը ես չեմ կապում։ Այո, վատ բան է արել, ինքն էլ է հասկանում, ճիշտ չի, բայց սա ֆուտբոլ է, ոչ ավել չեմ կարծում ինչ-որ կարելի է ուրիշ դաշտ անել։ Ուղղակի չտիրապետեց իր էմոցիաները, այդքան բան։ Բայց մենք իրար չէ, որ իր հետ Իռլանդիա հաղթեցինք, ինքն էլ թիմի ավակներ եւ վաղուց հավաքականը չեր ունեցել հաղթանակ, որ ինքը կոպիտ սխալ արեց այդ խաղում, այո, բայց չեմ կարող ասել ես չեմ իրեն ների դրա համար։ Այո, ջղայնացած է, մենք խոսացել ենք, դա նորմալ չէր, մենք այդ փորձը կօգտագործենք հետագայում չունենալ նման իրավիճակներ, ավել բան չեմ կարող ասել։ Տիգրանը կշարունակի իր ելույթները ազգային թիմում։ Դե ես չեմ կարող ասել, որովհետև կգա նոր տարի, նոր առաջնություն, կհետևենք իր մարզավիճակին, այնուհետև որոշում կկայացնենք։ Հիմա առայժմ շուտ է ես դրա մասին խոսեմ։ Իրա վերադառնում, իրա հրավերին։ Այսինքն այնպեսի բան չկա, որ հստակ է այս պայդրությամբ։ Չէ, դե մենք ոնց կարանք նման ֆուտբոլիստ, որ երկար տարիներ մեր հավաքականին օգնել է, լավ ֆուտբոլիստից մեկն է, մի հատ կարմիր քարտ մի խաղում սխալ անի ու մենք մոռանանք ու ջնջենք ու Չէ, իր ցանկության մասին ավելի շատ տեղեկություն կար, որ խաղից հետո ինքն է այդպիսի ցանկություն հայտնել։ Դե նայեք, դրա համար հասկանալով որ դա էմոցիաներ է։ Տաքացած է միգուցե։ Տաքացած է էմոցիաներ է, ինքն էլ է հասկանում։ Ուզում էր ասել, ես չթողեցի, դա հենց հետո ես մեկ անգամ թե երկու անգամ եմ շփվել, դրա մասին չեմ խոսացել, հետո կգա ժամանակը եկցար գլխով որոշում կայացնի։ Ժամանակ խոսանք կհասկանանք։ Էդվարդ Սպերցյանի մասին, որքանով կարևոր է ձեր թիմում ունենալ հենց այդպիսի խաղացող, որին նույնիսկ ֆուտբոլային պրոֆեսոր եք կոչել նաև հարցազրույցներից մեկում։ Սպերցյանը մեր լիդերն է, կարևոր խաղացողներից մեկն է, մեր թիմի ավակն է արդեն եւ հուսով եմ, որ երկար տարիներ ինքը այդ պատասխանատվությունը կկրի։ Մենակ կարող եմ ասել, որ շատ հայրեն ասել, շատ է սիրում ազգային հավաքականը, շատ նվիրված մեր հայկական ֆուտբոլին ու մեր հավաքականին ու հպարտանում է արժեքներով տղա է ինքը, արժեքներ սիրող, ընդունող, հասկացող նման տղեկ ես շատ կուզենայի, որ լինեին մեր հավաքականում, ինքը օրինակ է։ Ամեն մանավանդ այստեղ չմեծացած ֆուտբոլիստի համար։ Եզակի մեկն է իմ կյանքում, որ ես հանդիպել եմ ֆուտբոլիստ, որոնց մեջ ես մինուս չեմ տենում, որ ասենք ինչ-որ մի հարցում, ինչ-որ մի տեղ ճիշտ չի անում կամ ինչ-որ թերանում չեմ տենում։ Չգիտեմ, դա ասված, որ պահի է ամեն ինչը։ Հենակետային գոտում Սպերցյանին օգտագործել է որքան հարկադրական քայլ է, որտեվ Ես ստիպված եմ, ինքը հարցակման գծում ավելի շատ օգուտ կտա, քան այն մեր կիսադաշտում, բայց ստիպված եմ։ Կա տարբերակ պատրաստել ինչ-որ մեկին, շատ ենք փորձել, ես գիտեմ, քանի տարի արդեն այդ հարցը կա։ Դե տարբերակներ առայժմ ինչ ունենք։ Առայժմ ես չեմ տենում, որ կարող ենք ինչ-որ մի տեղից ես կարողանամ հայթայթեմ, բերեմ, կլուբում հեշտ են ինձ ավելի։ Կլուբում հեշտ է։ Նոր խաղացող։ Լեգիոներներ կմանգայի, կգտնեի, կբերեի տարբեր ազգերի, երկրի չեմպիոնատներից, բերեի այդ ծակը կփակեի ու այդ հարցը կլուծեի, բայց ազգային հավաքականում չես կարող։ Դա հիմա չգիտեմ, ես կարող եմ հետագայում անել, գտնել, բայց առայժմ պրոբլեմն է, դժվարությունը տենում եմ։ Արդյոք մեզ համար շատ կարևոր ազգերի լիգան է, ինչ նպատակներ են դրված, անձամբ ձեր առջև դուք ինչ նպատակներ եք դրել, ու կարող ենք ասել, որ այս ընտրանքան փուլը, որը ունեցանք, նաև լավ նախապատրաստություններ։ Դե այո, ես դրա համար եմ եկել։ Հիմա ամառը դրա համար եմ եկել, որ այս փորձը, այս աշխատանքը տանենք մյուս տարվա համար։
որովհետև առաջը դրանք դրած չէր հիմա, բնականաբար մյուս տարի պետքա դրվի, ես չեմ կարող տարիներով առանց առաջը դրանքի աշխատել, հավաքական է առաջը դրանքը ուզում եւ արդյունք է ուզում։ Մյուս տարի այո արդյունքը, առաջը դրանք կա, ազգային լիգայում անցնել այդ գրուպայից դուրս գալ, առայժմ չեմ կարող հստակ ասել ոչ մի բան, որովհետև հələ չի եղել վիճակահանություն չի եղել, բայց մենք պետքա շատ լուրջ պատրաստվենք, որովհետև այդ առաջնությունը այն է, ինչը որ մենք ունենք այնտեղ շանս։ Այո, խնդիրներ ունենք, այո, հարցեր ունենք, այո, աշխատանք է պետք տանել, բայց ազգային լիգան այն առաջնությունն է, որ մենք պետքա պայքարենք ու հաջողություն ունենանք։ Ինչպես եք վերաբերվում ֆուտբոլիստների նատուրալիզացիային, այսինքն օրինակ Իվոյի օրինակը, հա, որ նիգերիացի է, խաղում է Հայաստանի հավաքականում, բայց ինչպես ասում են, այնքան նվիրված է, որ նույնիսկ չի զգացվում, որ հայ չէ։ Այո, բայց հա, ֆուտբոլը դա պրոֆեսիոնալ սպորտ է։ Եթե դու կարողանում ես եւ պրոֆեսիոնալ է, հոգեբանություն է, եթե դու կարողանում ես աֆրիկացուն բերես Հայաստանի ազգային հավաքական, ճիշտ պատրաստես, ճիշտ հոգեբանական պատրաստես, ճիշտ պրոֆեսիոնալիզմը դնես իր մեջ ու իր որակները ինքը ունի, կարող ես սարքել հայ։ Խնդիր չեք տեսնում դրա մեջ։ Չէ, եթե ինքը որակներ ունի, մնացածը կարելի է աշխատել, բայց ինքը պետքա լինի տարբերվող։ Այդ դեպքում ինչի՞ չէ, տարբերվող։ Օրինակ, եթե հնարավորություն լինի 5 տարբերվող ֆուտբոլիստ բերել, բայց արտերկրից, դուք դա կընդունեք։ Չէ, շատ քանակը ճիշտ չի։ Դա էլ ոնց որ արդեն կորի ազգային պատկանելություն։ Համաձայն եմ 1, 2, 3 հոգի, ոչ ավել։ Եթե թիմում լինում են, ազգային հավաքականում լինում են 25 հոգի, այնտեղ լինի 3 լեգիոներ, արտերկրից, որոնք դու կարող ես այդ ամեն ինչը բերես սիստեմի մեջ, ազգային հավաքականի հանդերձարան մտցնես, այլ երկրում 1, 2, 3 հոգի հնարավոր է։ Եթե ընդունված է շատ տեղերում ու այդպես վարվում են մյուս հավաքականներն էլ։ Եթե լինում է գոնե Իվոյի Մարկոսի որակի պետք է լինի։ Այո, ես դա ասացի, պետքա տարբերվի։ Պետքա հայ ֆուտբոլիստից այդ պոզիցիայում տարբերվի։ Դարպասապայի դիրքի մասին, որը միշտ խնդրահարույց եղել է դեռ տարիներ շարունակ, Հենրի Ավագյանը եկավ եւ կարելի ասել հաղթեց մրցակցությունը իր շատ լավ խաղով, Իռլանդիայի դեմ ընդհանրապես բարձրակարգ ֆուտբոլ ցուցադրեց, ունենք նաև Փորձառու Չանչարևիչ, բայց իհարկե միշտ երրորդ դարպասապահ ավելի դիտարկվում է որպես ապագայի համար ինչ որ տարբերակ։ Հետաքրքիր է իմանալ, օրինակ առաջնությունում Ալեքսանդր Միշիև Ուրարտուում հանդես է գալիս։ Ես ասեմ, որ մենք ունենք, ես ունեմ լավ մարշական շտաբ, որը տարիներով իրար հետ ենք աշխատում, ինչև այդ ես մեծ աշխատանք եմ տարել, մեծ սելեկցիա, որ հավաքեմ իմ շտաբը, ես գտնում եմ, որ լավ մարզիչ է, նրանով է լավ, որ ունի լավ մարշական շտաբ։ Ես այդ շտաբը հավաքել եմ եւ բաժանել եմ գծերի, ամեն մարզիչ իմ շտաբում ունի իր գլխավոր մարզիչ դերը, որը համար ինքը պետքա պատասխանատվություն կրի։ Ես այդ մարզիչների մեջի լիդերն եմ, բայց ես չեմ համարում, որ ես եմ գլխավորը։ Բայց լիդերը այո ես եմ, բայց ամեն մեկը իր տեղը ունի որպես գլխավոր։ Նույնն է եւ մարզիչների դարպասապերների մարզիչի հետ կապված ինքն է գլխավորը։ Այսինքն Ստեփան Դեմիրճյանը ինքն է որոշում, ինքն է աշխատում, որին ես վստահում եմ, ինքն է պատասխանատվությունը կրում եւ աշխատանք տանում։ Ես իրեն վստահում եմ, ինքը գիտի ամեն ինչը, պլյուսները, մինուսները, խնդիրները, ուղղությունը, այդ հարցը իրեն։
Այդ առումով հենց մարշչական շտաբի հարցով դուք եկաք եւ մեծ փոփոխություններ տեղի ունեցան։ Իրականում Խավիեր Մինյանոն թերևս մնաց շտաբից, ինչ կասեք Խավիեր Մինյանոյի մասին, որպես պրոֆեսիոնալ, որը երկար տարիներ Մադրիդի Ռեալում, Իսպանիայի հավաքականում, ինչպես եք հաղորդակցվում եւ համագործակցում։ Մենակ կարող եմ ասել, դե իր պրոֆեսիոնալ լինելը, գիտելիքներ լինելու մասին չեմ ուզի խոսամ, դուք ինքներդ ասիք Ռեալ Մադրիդ եւ այլն Իսպանիայի հավաքական, կարող եմ ասել, որ համագործակցությունը շատ բարձր մակարդակի է, ես վստահում եմ իրեն եւ շատ ուրախ եմ, որ ինքն էլ է ուժեղացնում իր գիտելիքները մեր մարշչական շտաբը։ Ձեզ կոնֆլիկտային տաքարյուն մարդ համարում եք։ Տաքարյուն այո, բայց կարող եմ ասել, որ ես չեմ սիրում ոչ էմոցիոնալ մարդկանց, առավել եւս սպորտում, ֆուտբոլում։ Էմոցիաները շատ են պետք, բայց շատ կարևոր է, որ էմոցիաները կամ քեզ են կառավարում, կամ դու էմոցիաներին։ Իմ դեպքում ես կարողանում եմ էմոցիաները ճիշտ կառավարեմ, ճիշտ աշխատանքի մեջ օգտագործեմ։ Երբ էմոցիաները այդ տաքարյունությունը եւ ինչ-որ դուք եք ասում, եթե ինքն է քեզ կառավարում, դա մեծ խնդրեմ է։ Ես Հայաստանի առաջնությունում աշխատում եմ 5 տարի, ես մեկ ընդամենը կարմիր քարտ ունեմ։ Ասում նա գրանի եք խաղում, էլի դեղին քարտի գծի։ Ես կարողանում եմ ցույց տալ իմ էմոցիաները եւ խաղալ իմ էմոցիաների հետ եւ կառավարել եւ ուղղություն տալ։ Ես գիտեմ երբ ցույց տամ, երբ ոչ։ Դառնով կցանկանայի անդրադառնալ նաև Փյունիկի նախկին սեփականատեր Արթուր Սողոմոնյանի հայտարարությանը, ով չնայած մի քանի տարի շատ հաջող համագործակցելուց հետո վերջերս հարցազրույց էր տվել, նշելով, թե իրականում ավելի շատ վնաս եք տվել թիմին, քան օգուտ եք բերել ֆինանսական առումով հենց թեկուզ։ Գիտեք ինչ կա, ես արժեքներով տեր մարդ եմ, արժեքներ ունեմ եւ թույլ չեմ տա ոչ մի բան խոսեմ։ Իմ ապրած ու անցած ճանապարհը Փյունիկում բոլորը գիտեն, ոչ մի բան չեմ ուզի խոսեմ եւ Արթուր Սողոմոնյանի հետ երկար ճանապարհ ենք անցել, շատ հետաքրքիր։ Եվ այդ ճանապարհը անցնելուց հետո ես չեմ կարող, ես կարող եմ ասել միայն լավը, եթե չեմ ուզում ասեմ լավը, ես կասեմ ոչինչ, թույլ չեմ տա։ Ես չեմ իշնի այնքան, ինչքան ես ինձ դա սազական չի։ Նոր բան չեմ կարող ասել, ինքը լավ բիզնեսմեն է, ես Աստված իրեն առողջությունը, Աստված իրեն հետ։ Ես ավել բան չեմ ասի, այո, ես գիտեմ, որ թույլ է տվել վիրավորանքներ իմ հասցեին, բայց արել է դա նա։ Ես այդքան չեմ իշնի, այդքան չեմ մանանա, չեմ խոսա։ Խոսենք ներքին առաջնության մասին, առհասարակ ինչ տպարություն է թողնում այս տարվա առաջնությունը եւ որքանով է կարեւորում Նոայի հաջող ելույթները եվրոպական մրցասպարեզում, հայկական ֆուտբոլի հենց զարգացման առումով։ Շատ ուրախ եմ, պարոն Վարդանյանի հետ ես շփում ունեմ, մեր մեջ մեծ հարգանք կա, ես շատ հարգում եմ իր նվիրվածությունը եւ աշխատանքը մեր հայկական ֆուտբոլին, տա Աստված, որ նման մարդիկ լինեն գոնե մի քանիսը, մենք ունենք մի քանի հոգի, որոնք ներդրում են իրենց չափով, բայց մի քանիսը են, որ ավելանան, ավելի լավ մեր ֆուտբոլը կլինի եւ կծաղկի։ Մեծ աշխատանք է տանում ինքը եւ նոր է սկսում։ Ես եղել եմ իրենց բազայում, շատ ողջավորված եմ, այդ բազան ոչ միայն կօգնի Նոային, այլև մեր բոլոր տարիքային հավաքականների մինչև ազգային հավաքական այդ պայմանները ինչ որ ինքը ստեղծում է։ Մենակ կարող եմ ցանկանալ հաջողություն իրենց
եւ իրենց հաջողությունը մեզ շատ է պետք մեր հայկական ֆուտբոլում։ Ամենակարևորը որ ունի ռեսուրս, առայժմ նոր է սկսել ուշադրություն դարձնել ակադեմիային, աշխատանք տանել, կամաց ինձ թվում է մի 3-4 տարի հետո այդ ռեսուրսից մենք եք օգտվենք։ Ամանորյա հարց, քանի որ մոտ է ամանորը, մարզիչները հաճախ ասում են, որ դե ժամանակ է պետք արդյունքների համար, որովհետև կախարդական փայտիկ չունենք։ Եթե ունենայիք կախարդական փայտիկ, մեկ բան, որը կփոխեիք հայկական ֆուտբոլում կամ հավաքականում։ Ես կուզենայի ունենայի որակով ֆուտբոլիստներ, որովհետև մնացածը ունեմ։ Իսկ որակով չեմ կարող ասել, որ մեր հավաքականում չկան, կան եւ որակով ֆուտբոլիստներ, բայց պետք է իրենք ավելի շատ լինեին, որ իմ ստեղծագործ ստրատեգիչեսկի իմ իդեաները կարողանայի օգտագործել։ Ես գիտեմ, որ ունեմ գիտելիք, ես գիտեմ, որ կարող եմ կառուցել խաղ, բայց մեկ-մեկ խեղճանում եմ նրանից, որ չեմ կարողանում այդքան շատ որակով ֆուտբոլիստներով կառուցել։ Դժվարանում եմ դրա համար, մի շեշտը դնում եմ ավելի շատ նվիրվածության, պայքարի, օրգանիզացիայի, խեղճանում եմ այն, որ ես չեմ կարող անել։ Կախարդական փայտիկ ունենայի մի 10 հատ սպերցիան ինձ։ 10 սպերցիան, դա պատասխանը է 10 սպերցիան։ Շատ լավ կփոխանցենք Ձմեռ պապին եւ որպես վերջաբան այս հետաքրքիր զրույցի, որի համար ձեզ շնորհակալ եմ, ինչ որ ուղերձ ամանորի հետ կապված մեր ժողովրդին կամ մեր երկրպագուներին, որոնց աջակցությունը դուք ունեք։ Ես շատ կուզենամ, այո, ես մաղթում եմ մեր գալիք տարում, որ խաղաղություն լինի մեր երկրին, հաջողություն լինի, բոլորը առողջ լինեն, շատ կցանկանամ, որ ունենան համբերություն, տան մեզ հնարավորություն եւ մեր հետ լինեն, որ մյուս տարի մենք պայքարելու ու նպատակների տարի է, որ միասին լինենք։ Շնորհակալ եմ մեր երկրպագուներին, որ այդքան անհաջողությունները, պարտությունները ես զգում եմ, որ իմ եւ իմ հավաքականի կողքին եք, կուզենամ այդ ոգիով, այդ տրամադրությունով մտնենք նոր տարի եւ միասին պայքարենք նոր նպատակների, նոր հաջողություններ ստանալու։ Ուղղակի կարող եմ ասել, այդ ամեն ինչը կարող ենք անել միասին։ Իսկ դուք ինձ միշտ դուխ եք տվել, ցանկանում եմ միշտ արել այդ դուխը տակ, ու որի մոտ կարողանա ստացվի այն, ինչի դուք ուզում եք եւ սպասում եք։ Ձեզ շատ շնորհակալ եմ այս զրույցի համար, իրոք որ այնինչ մաղթեցիք, այնինչ ի սրտե ցանկանում ենք եւ մենք էլ ենք ցանկանում, թող նոր տարում իրոք իրականանա։ Ես էլ եմ միանում շնորհավորանքներին, հարգելի երկրպագուներ, հարգելի հայեր, հայկական ֆուտբոլի սիրահարներ, թող որ նոր տարում իրոք գոլ Հայաստան գոռալու շատ առիթներ ունենանք, դրական էմոցիաներ մեր ազգին շատ են պետք եւ ֆուտբոլը այն բանն է, որը իրոք կարող է այդ էմոցիաները տալ։ Մենք էլ կհանդիպենք նոր տարում, եղեք հայկական ֆուտբոլի կողքին, վայելեք ամանորը, կհանդիպենք։ Եթերում քորներներ։